ինչ հատեղի ունենում Ուկրաինայում։ Ա- ուրեմն գիտեք որ Սոլիդարի շուրջ ցաներ մարտեր են տեղի ունենում եւ Ռուսաստանը ամբողջ ուժը դնել է այսպես Սոլիդարի եւ Բախմուտի ուղղությամբ որովհետեւ մի փոքր հաջողություն կարողանա գրանցել եւ մի չի համ միևնույնը Սոլիդարը կեսնել կեսից ավելեր վերցնել բայց խաղը ամբողջությամբ չեն կարողանում վերահսկել։ Սա շատ կարևոր է հասկանալ, հա ամբողջի կենտրոնացել է մի ուղղության վրա։ Սա կարող է իհարկե խապուսի կինեն, այսինքն որ շուբոմաս մոտ կարող է հիաստ թափություն առաջացնել, ասել տեսեք, օնակ ընկերներ ունեմ, որ գրում են ասում են ոնց որ արմեն, ոնց որ ուկրաինան կարծես թե նա հանջե գրանցում կամ ոնց որ տիվան եւ այլն։ Ուրեմն ես ուզում եմ շատ կարևոր մի բան ասել։ Այո, ուկրաինայում կախված է։ Ուկրաինան մեզ տալիս է ժամանակ, որ եսի մենք արագ կողնորոշվենք, բայց այդ պատերածը կարող է շատ երկար տևեր։ Այդու ամենայնիվ իմ համոզմամբ պատերազմի վերջնական ելքը այլևս վճռված է ինչու ուրեմն եկեք ու նայենք տեսնենք թե ինչ զենքեր են փոխանցվում այլևս ուկրաինային սա շատ կարևոր է հասկանալ որովհետեւ արևմուտքը որևէ դեպքում որևէ դեպքում չեր տա այդ զենքերը եթե 1 գրամ կասկած էր որ ուկրաինան կարող է տապալվել այսինքն իրենց մոնտ իրենց բանական հրամանատարությունը հստակ հաշվարկներ արել որ Հաղթանակի հավանականությունը, այսպես ասած, պարտությանից շատ ավելի մեծ է, այն որը շատ ավելի մեծ է, դա համար փոխացում է պետրիոտ վերջին համակարգերը իր, որը Միացյալ Նահանգների չի փոխանցում անգամ Թուրքիային։ Ուրեմն փոխանցում են Գերմանական Leopard 2 տանկերը, փոխանցում են ֆրանսիական AMX 10 փոքրիկ թեթև տանկերը, փոխանցում են Bradley զրահամեխանաները, որը էլի տանկերի, այսպես համար շատ վտանգավոր են ռուսական базматиվ տանկեր એમ ոչնչացրել բրեդլիները Սիրիայում Սովետական արտադրության։ Փոխանցում են էլի տանկաստան, այսպես ասած մեքենաներ, մարդեր, մարդերները գերմանական։ Դուք հասկանում եք արդեն ինչ կարքի տեխնիկայ է գնում Ուկրաինա։ Ուկրաինա գնում է արդեն ոչ թե, եթե նախ նախկինում փոխանցում են ՆԱՏՕ-յական а awali heen 70-ականների 80-ականների ջևելինները բան եւ այլն դա գիտեք ջևելինները մեզ համարած ջևելինները 80-ականների 90-ականների իզենք են որում ծիծաղելին այն դեկ դեկ ժելի, է որ, որ դերեն ժամանակ մենք համոզվում էին որ Ա, սովետական միությունը միացյալ ազգերի պես հզոր պետություն է հա ռազմական սովետական միությունը քանդվեց հենց այդ պատճառով որտեղ արդեն տասնամյակներ 80-ականներին արդեն տասնամյակներ հետ էր Այսիկա սովետական միության զենքի մակարդակը մնացել էր երկրորդ աշխարհամարտից հետո իչոր ցերբերումների մակարդակի, իսկ արևմուտքը արդեն 60-70-80-ականներին սրընթաց առաջ-ընթաց գրանցեց։ Եվ սովետական ավիացիան արդեն կիլոմետրերով հետ էր ամերիկյան ավիացիայից, այսպես ասեմ, որ իմանա, հա։ Իսկ ջեเวลինները, որ հիմա ասում են ջեเวลիններ, ժեղեյն, ջեเวลինները բավականին 5-30-40 տարվա զինատեսակ հիմա, պատ, են, միացալ նահանգների, հիմա էլ չի արտադրվում միացալ նահանգներում ջեเวลին միայն, այսպես շատ խիստ պատ, իրենք արդեն նորագույն հակատանկային ավելի նորագույն միջոցներ ունեն, հա։ Հիմա տեսեք, եթե աս ամենագրեմից փոխանցում են ջեเวลիններ, շինգերներ եւ հին մեքենաներ, հա, այսպես հին անկամ հակաօդային պաշտպանություն եւ այլն, հիմա արևմուտքը սկսել է փոխանցել ամենավերջին տեխնոլոգիաներով սարկած իրենց ռազմական տեխնիկան։ Հայաստանի իշխանությունները, եթե մի քիչ այտեղ եկ էքսպերտներ ունեք ռազմական կամ չունեք, կամ գոնե դรามաբանություն ունեք մի այսքան, կարող եք չե հասկանալ, ասենք, ինչու է դա արվում կամ ինչից ելնելով է, է դա արվում, այսինքն՝ ինչ վստահություն կա, որ դա արվում է։ Սա ձեզ ոչինչ չի ասում։ Ձեզ ոչինչ չի ասում, որ օրինակ Չինաստանը մերժեց ռուսական ածուխը գնելը եւ գնաց գնաց Ավստրալիայի Ավստրալիայի հետ պայմանագիր կնքեց, ընդ որում Ավստրալիան ընդամենը մի տարի առաջ Հնդասալ Նահանգների հետ պայմանագիր կնքեց Սուզան Ավերի, ընդ որում գիտեք, այնտեղ Ֆրանսիայի պատմությունն է կար, որ merjեցին եւ ըստ էության մտավ Հակաչինական դաշինքի մեջ, բայց հիմա Չինաստանը մերժում է, է ռուսական ազուգը եւ գնում է Ավստրալիայի հետ պայ Ավստրալիայի հետ պայմանագիր կնքում։ Սա ձեզ ոչ մի բան չի ասում։ Ձեզ ոչ մի բան չի ասում, որ Իրանի եւ Ռուսաստանի արտգործնչի նայց Իրանը հայտարարել է, որ Սու 35-ը ձեռք բերել Ռուսաստանից, բայց դա որոշ տվյալներով, հենց այն անութաչյունների դիմաց էր, որ փոխանցել էր։ Բայց ես ոչ մի բան չի ասում, որ Իրանը վախենում է արագ փոխանցել այն հրթիռները, որի մասին խոսվում էր, եւ ավելին, ասեմ ձեզ, ադրբեջանական, ես իմ իշարու չգիտեմ որքանով է սա ճիշտ։ Ադրբեջանական լրատվամիջոցները սենսացիոն լուր են տարածել, որ իբր թե Ֆրանսիայի և Իրանի բանակցությունների արդյունքում որոշվել է որ Հայաստանը պետք է լինի միջնորդ Իրանի եւ Ուկրաինայի միջև բանակցություններում։ Իհարկե, եկեք զգուշ լինենք, ես ամեն դեպքում մեր վախորած իշխանություններից չեմ հավատում նման համաձակցություն։ Եթե այսպիսի բան լիներ, առաջի է, ցնծացող ես կլինեի։ Համենայն դեպս ասում եմ, չի լինում ծուխ առանց դրա, գուցե այդ քիչ խոսակցություններ են եղել և մի հետ արքիր բան եձեմ, այսինքն եթես է, եկեք զգուշորեն վերաբորվենք, ասեմ, ուղղակի ես ձեզ տեղեկացնեմ, հիմա չվերլուծեմ։ Ես շատ հուսով եմ, որ նման բան կա, որ Ֆրանսիա եւ Իրանի բանակցությունների արդյունքում որոշվել է, որ Ուկրաինա եւ Իրանի միջև միշտ որ թե պետք եւ այդ միշնորթական առաքելությունը կարող է իրականացնել Հայաստանը։ Սա նաեւ հավատացեք, թե այսպիսի բան լինի, հայաստանի հայաստանին էլ է մի անվտանգություն կբերի հիմա։ Այնպիսի մի անվտանգություն կբերի, որ չգիտեմ, մենք չենք այլ երազել սպահ ինչին ես ասում շատ սկեպտիկորեն եմ վերաբերվում հաջորդ հետաքրիր բանը պետք է ասեմ տարածվել է տեսանյութ որտեղ ադրբեջանցիները ուկրաինային ուղարկում իրանական հումանիտար օգնություն իրանական հումանիտար օգնություն այսինքն Իրանը ուկրաինայի միջերկով Ռուսաստանին անօթաչու է տալիս միューズ ձերքով ադրբեջանի միջոցով օգնություն է ուղարկում ուկրաինա հիմա հարց եթե որտեսանյութ կա, այդ տեսանյութը այդ Իրանական օկնությունը ցույց են տալի եւ ոնց են ադրբեջանական դրոշներիդ կուղարկում Ուկրաինա։ Ես վստահ եմ, որ նման առաջարկ եղել է Հայաստանի միջոցով ուղարկել գույցը, վստահ եմ, որ մեរոնք չեն համաձայնվել վախեցել այն, եւ Իրանը դարել դա է Ադրբեջանի միջոցով։ Իսկ եթե Իրանը առանց մեզ ասելու է Ադրբեջանի միջոցով արել, ուրեմն առավելեւս մենք պետք է հասկանանք, որ Իչքան էլ Իրանը այսօր պայմանահայներ ունի Ադրբեջանից, բայց այ դու ամենայնիվ շատ ավելի հոգեհարազատ է զգում իր մուսուլման եղբայր Հարեւան պետության հետ հարաբերություններում, քան օրինակ քրիստոնյա Հայաստանի հետ հարաբերություններում, որտեղ այնտեղ ես բազմիցս ասել եմ Իրանում կա բավականին լուրջ ադրբեջանական լուր։ Մայս երկու տարբերակներից մեկն է, պետք է հասկանանք որն է եղել։ Այ դու ամենայնիվ այդպիսի սենսացիոր լուր կա, ուզում եմ որ դες տեղեկացնեմ։ Հիմա զենքերի մասին հասկացանք, չէ՞ որ արևմուտքը այնպեսի զենքերը արդեն ուղարկում, որ այլևս հետ դարձի ճանապարհ չկա։ Այնտեղ վստահեցնում եմ ձեզ, ինչու է, սա գիտեք ինչու է շխտա, ձեզ ու որ դուք սա հասկանաք։ Տեսեք, գնում է պետրիոտը Իրանք հաշվում են, որ այդ պետրիոտը կարող է ընկնել ռուսների ձեռքին, որ իշխոր պետք, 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 պետք չի որ պետրիոտը ընկնի ռուսների ձեռքը։ Հետևաբար ուղարկում են արդեն չելենջը երկու անգլիական տանկերը, լեոպարդ 2 գերմանական տանկերը, բրեդլիները ամերիկյան զրահամեքենաները, հա, եւ այլն, որտիսի Ուկրաինան ունենա բավականին ուժ հանկարծ թույլ չտալու որ այդ պետրիոտները հայտնվեն այսպես ասած ռուսների ձեռքքում։ Հիմա հաջորդ քայլով իրենք ասել են բայց մենք չենք ուզում որ նաև չելենջ հիմա գցեի վաբրամսներ տան ամերիկյան աշխարի լավագույն տանկերը չեմ չեմ այսպես ասած բացառում որ շուտով նաև մենք կլսենք այդ լուրը բայց հիմա որpisi այդ տանկերը չհայտնվեն ռուսաստանի ձերքում հիմա կտան շուտով ինքնաթիռներ կամ ժամանակակից անօթաչուներ եւ այլն որpisi պաշտպանեն այդ երկراء ենքան միջովը ստահ լինեն որ ուկրաինան այլևս բացարձակ առաջավելություն ունի եւ ոչ մի արևմտյան տեխնիկա կամ գոնե ինչ որ լուրջ քանակով չի հայտնվի ռուսաստանի ձեռքում։ Այսինքն սա տենդենս է, որ ես ուզում եմ, որ մեր իշխանությունները, եթե իրենց չկա, եթե ես որքան հասկանում եմ, չկա խորուրդ տվող, չկան էքսպերտներ լրջագույն, որ կարող են կանչել այսպես հարցնես, այն ինչ է նշանակում, ես խորթ եմ տալի ուղակի մի ազատ ժամանակ ունեցեք, հատկապես Փաշինյանի շրջապատը, որքան հասկանում առանձնապես զբաղված չի, մի 10 րոպե նստեք մտածեք ինչ եմ ասում։ Հաջորդը՝ աշխարհահրճակ ճարտարապետ Norman Foster-ը եւս ճարտարապետական գրասենյակը ուշադրություն։ Ուրեմն Խարկովի կենտրոնի ռեակոնստրուկցիան իրականացնելու պատվեր է ստացել։ Եվ որը բیسی հասկանաք, այսինչ եմ ծածարեմ, հоւրաբար երբ որ այսպես արդեն City Center-ը կոճում, այսինքն այդ City Center-ները սարկում են, երբ որ մեծ բիզնես պլաններ իրականացնում, երբ որ դա միջազգային ինչ որ բիզնես կենտրոնիm վերածում, եկամտաբեր ընդ որում, եւ այլ այ եւ այլ է, կստան մեծ հասկայական նախագծեր, որոնք հետագայում նաեւ մեծ հասկայական փողեր են բերելու եւ օրինակ Քրիստոսի արձանը կառուցելու փող արեն, ոմանք կարող են մի քիչ ունենալ եւ ^{*} բերել, օրինակ Նորման Ֆոստերին եւ ասել մի հատ օրինակի համար մեր Անջաշակ Սիթի Սենտրը, Քոչարանի ժառանգությունը, հյուսիսային ողոտան միած սիրուն բիզնես կենտրոնի վերածենք, միած կանչենք եւ մեր Սիթի Սենտրը սարքենք օրինակի համար աշխարհարժ չակ մի հատ չգիտեմ ቱրիստական կենտրոնի եւ այլն հա կամ բիզնես կենտրոն որpիսի դուք հասկանաք ով է նորման ֆոստերը եւ ընդուրում սա ինչու եմ ասում սա նույնպես ես ասում եմ որpիսի մտածեն Հայաստանի իշխանությունները որ արդեն պատկած է ուկրաինացիների ժամանակ չունեն այդ պատվերը տալու ով է պատվերը տվել ինչ վստահություն բայց արդեն աշխարհարժ ձեռնարկատերները սկսում են աշխատել Ուկրաինական քաղաքների վերակառուցման, ոչ միայն վերակառուցման, այլև այլ, այլ, լրջագույն բիզնես կենտրոնների կամ եկամտաբեր բաների վերածելու սա հասկայական նախագծեր են, որը պիսի իմանակով են ովեր։ ես շատրեւ կհասկանək ինչ չեմ ասում, Նորման Ֆոստերը, ոսում ուրեմն ձեզ ուղակի ներկայացնել մի քանի կառույց, որը ինքը վերակառուցները։ Ուրեմն, նախ ինքը Prisker architect architecture prize ամենանշանավոր մրցանակն է Էդ ոնց որի մինչքան հասկանում եմ Օսկարն է բանի դերասանների համար, հա։ Ուրեմն Կալիֆոռնիայում գոյสարկել է նշանավոր Apple Park-ը։ Ա- ուրեմն Ռեյստագիշեն ք գերմանական ռեկոնստրուկցիան է իրականացրել, Կամփ Նոու ֆուտբոլային ստադիոնի ռեկոնստրուկցիան է իրականացրել եւ Վեմբլի ստադիոնը Լոնդոնում reconstruction-ը իրականացছে։ Ինչտումա այսքանը բավական է, որպեսզի դուք հասկանաք ով է Norman Foster-ը։ Հիմա եթե դուք ունեք մի փոքր վերլուծական հարգելի իշխանութներ, ձեզ խորհուրդ եմ տալիս ուղղակի նստել մի 10 € մտածել այս ասասածներից հետ կապած։ Ի դեպ, Goveli e ես տեսա նախորդ անգամ, այսպես ասած, ինձ որթով է վեցրել էր, որ մի 15-ի կի 20-ին մարտ գնացել էր կամ մի քիչ ավել, չգիտեմ, չեմ հիշում հիմա քանը, ռուսական ռազմաբանակի մցույց անելու իշխանությունները բավականին սխալ քայլ կատարեցին եւ կատարեցին իրենց այսպես ասած, եւ Հայաստանի հերգնակությունը դրեցին, այսպես ասես, կասկածի տակ, որ երբ որ սկսեցին ինչ որ մի քանի ցուցարարի բռնել եւ բանանել, ես Սերժանը նախատեցի եւ ասեցի, որ դա են քանակը չէր եւ մի քիչ պրոֆեսիոնալ ելեգ, ու չի կարելի այդպես վերաբերվել։ Այդ նկարները, այդ վիդեոները աշխարում են ելում եւ գուցե շատերի ցանկությունն էր, որ հենց այդ վիդեոները տարածվեն աշխարում, որ տեսնեն, թե Հայաստանի իշխանությունները ռուսների համար ոնց են պատժում սեփական քաղաքացին եւ չի կարելի նման պրովոկացիաներ անել ընդհանրապես։ Եվ ես կոչ արեցի, որպեսզի նման բաներ ոչ տիկանները ալևս չանեն, որովհետև հնարավոր էր այնպես փակել ուղակը, որ գրային ցույցը անեն եւ հետ գնան, ինչպես օրնակ այս անգամ լսեցին հուսով եմ, մե, մենակ ես չեմ ասի, շատերն շատ են իրավի խոսել այս մասին, կարծում եմ, որ պետք էր հենց այսպես վարվել, ուղակի այսպես խաղակա դիրձով փակել ճանապարը եւ ցույցը կայանա եւ հետո խաղախ դեպով այսպես ոչ մի միջադեպ չլինի եւ ոչ մեկին չտանք ուրախանալու առիթ ə եւ ոչ մեկին չտանք հակահայկական ռոպոգանդա իրականացնելու առիթ աշխարում, հա։ Տեթևաբար էս չեմ կարող չնշել, բայց միևնույն է, ես պետք է նշեմ անպայման, որ դեր ցավոք սրտի չեմ հավատում, չեմ հավատում, որ իշխանությունները այս պահին պատրաստվում են մեզ համար այդքան անդրաժեշտ այ քայլերը իրականացնելis մենք ընդամենը ունենք մեկ տարի ժամանակ արդեն մեկ ժամ եթերում ենք շնորհակալություն եմ հայտնում խնդրում եմ անպայման հerrանալուց չմոռնակ լայքերը դնեք բաժանորդագրվելով ովքեր որ բաժանորդագրված չեն իդեպ ամենայն հավանականությամբ այս շաբաթվա վերջ եւ երեւի ուրբաթ օրը մենք կտեղադրենք նախորդ նկարը կտեղի կունենա խոստացված հարց ու պատասխան